Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի Ռուբինյանց 14 շենքի բնակիչները դիմել են Արմլուր լրատվականին և տրամադրել տեսանյութ, որտեղ պարզ երևում է, թե ինչ վիճակում է շենքի աղբանոցը։ Այն օրերով չի մաքրվել, գարշահոտությունը տարածվել է հարակից տարածքում, իսկ շենքի մուտքում ազատորեն պտտվող գերառնետների մասին պարզապես լռում ենք։ Ի դեպ, տեղեկացնենք, որ նման անմխիթար վիճակում են գտնվում նաև հարևան շենքերը։ Եվ այս ֆոնին զուգահեռ զարմանալի է, թե ինչպես է Հայկ Մարությանը շարունակում պաշտոնավարել։ Այլ քաղաքակիրթ երկրներում այս փնթի վիճակի և անգործության համար թիվ 1 պատասխանատուին պարզապես կազատ էին պաշտոնից, բայց մեր երկրում արի ու տես, որ իր այս ձախողված աշխատանքից հետո Երևանի քաղաքապետը շարունակում է պաշտոնավարել։ Հետաքրքիր է, Հայկ Մարությանը կապրի այս պայմաններում, թե ոչ, և որքան կդիմանա։ Սյունե Համբարձումյան, Արմլուր, լրատվական։